և անցնենք արդեն զեկույցներին, վեոլաջուր։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածի ընթացքում ընկերության թեժգից հեռախոսահամարին գրանցված և վերացված ջրագծի վթարների քանակը թվով 200, կատարողական 100%, գրանցված գոյուղագծի վթարների քանակը 525, վերացված 490, կատարողական 93%, վթարավերականգնողական աշխատանքների ընթացքում քանդված ասֆալտ-բետոնյա ծածկույթի մակերեսը 553 մետր քառակուսի, վերականգնված 526, կատարողական 95%, իրականացված վթարային ջրանջատումների քանակը թվով 25, պլանային ջրանջատումների քանակը 1, հիմնանորոգված դիտավորերի քանակը թվով 6, մաքրված հեղատար դիտավորերի քանակը 181։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գալստյան։ Անձրևային հեղատարների մաքրման աշխատանքները, որ Վեոլան իրականացնում այս շրջանում, տեսնում եմ 181, ճիշտ եմ։ Այո։ Նախորդ շաբաթ մենք տենց լուրջ կուտակում ունեինք մի հատվածում, եթե չեմ սխալվում, երրորդ զանգվածում, այո, այդտեղ չէր իրականացվել։ Պարոն քաղաքապետ, երրորդ զանգվածում անձրևաջրերի կուտակման պատճառը ոչ թե դիտահորերի մաքրված չլինելն էլ, այլ դիրքով ավելի բարձր տարածքների չինարարական աղբի, կենցաղային աղբի և ցեխի կուտակումներն էր, որոնք մեր կողմից շատ հրատապ արձագանքվել են և դիտահորի մակերևույթը մաքրվելուց հետո ջուրը հեռացվել է, ինչի մասին տեղյակ ենք պահել նաև պարոն Կարոյանին տարածքը մաքրելու հետ կապված։ Պարոն Ղուկասյան, պետք է խնդրեմ քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչությունը այսօր հենց այդ հատվածում շրջայց կատարի և տեսնի արդյոք շինհրապարակի հետ կապված ինչ խնդիրներ կան, որովհետև եթե նման խցանումներ առաջացնում շինարարական աշխատանքներ, ուրեմն նվազագույնը պատշաճ կահավորված չի։